ցավում եմ, որ մեծամասնությունը, ով իշխանության եկավ ժողովրդավարական արժեքները վերականգնելու Հայաստանում մարդու խոսքի եւ կարծիքի իրավունքը հարգելու կարգախոսներով, փորձում է լրացնել քաղաքական անդիմախոսներին։ Սա ճանապարհ չէ, սա Հայաստանը դեպի վերջնական փակուղի տանող ճանապարհ է։ Մեկ բան կարող եմ ասել խորհրդանական մեծամասնությանը, որոնցից շատերին շատ լավ ճանաչում եմ։ Վստահաբար դեմ եք եղել ձեզ պարտադրված այս անօրինական քվեարկությանը, սակայն մեկ բան հիշեք, Հայաստանը բռնապետության դառնալու ռեսուրս չունի։ Մենք պայքարելու ենք Հայաստանում իրական ժողովրդավարական արժեքների, մենք պայքարելու ենք Հայաստանում յուրաքանչյուր քաղաքացու սոցիալական, տնտեսական եւ քաղաքական իրավունքների համար, եւ այն երեք ձեր բոլորի եւ գլխավոր դատախազի անմիջական մասնակցությամբ տեղի ունեցած այս դալիճում ոչ այլ ինչ է, քան քաղաքական հաշվի առդար, ձեր կարծիքի հետ անհամաձայնություն հայտնած քաղաքական ուժի եւ նրա ղեկավարի հանդեպ։ Ասեմ միայն, որ միջազգային ողջ հանրությունը, եվրոպական կառույցները ուշի ուշով հետևում են Հայաստանում բարգավաճ Հայաստանի եւ Գագիկ Ծառուկյանի հանդեպ ընթացող այս ռեպրեսիվ գործընթացներին։ Հաշվի առնելով երեք տեղի ունեցած իրավական եւ քաղաքական բեսպրեձելը, բարգավաճ Հայաստան խմբակցությունը բոյկոտում է նիստը, եւ հենց հիմա մենք լքում ենք նիստերի դալիճը։